Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ, Արմավենի մարզի բարեկային ծառայության օպերատիվ կառավարման մարզային վարչության ազդակազմը շարված է ձեր այցի կապակցությամբ, ծառայության պետ գնդապետ Խուդինյան։ Հայաստանի Հանրապետության Արմավենի մարզի բարեկային ոստիկանության ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Ողջույն, պարոն վարչապետ։ Հարգելի ներկաներ, կառավարության անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, ոստիկանության հարգելի ծառայողներ, դիվանագիտական կորպուսի հարգելի ներկայացուցիչներ, համայնքների հարգելի ղեկավարներ, այսօր շատ կարևոր և հիշարժան օր է բոլորիս համար և անձամբ ինձ համար, որովհետև այսօրվա իրադարձությունը այն մասին է, թե ինչպես են գաղափարները, քննարկումները դառնում իրականություն։ Այսօր մենք ըստ էության ավարտում ենք Հայաստանի Հանրապետությունում բարեկային ոստիկանության հիմնադրման աշխատանքները, ամփոփում ենք այդ աշխատանքները և այսօր բարեկային ծառայություն չունեցող վերջին 4 մարզերը՝ Արմավենի մարզը, Արարատի մարզը, Վայոցձորի մարզը և Սյունիքի մարզը, այդպիսով նաև ամբողջ հանրապետությունը կունենան բարեկային ոստիկանություն։ 5 տարի է ըստ էության անցել այս թեմայով մեր ունեցած առաջին քննարկումներից և առաջին հարցը, որ ծագում է, հետևյալն է. Արդյոք 5 տարին շատ է, թե քիչ է, թե բավարար է նման բարեփոխում իրականացնելու համար։ Իհարկե այս հարցի ճշգրիտ պատասխան երբեք ոչ մեկ չի կարող տալ, բայց մյուս կողմից, եթե մենք աշխատեինք միայն այս թեմայի վրա, միայն այս բարեփոխումների կամ մեր օրակարգում լինել միայն բարեկային ոստիկանության հիմնադրումը, իհարկե 5 տարին չափից ավելի երկար ժամանակ է, բայց եկեք չմոռանանք, որ այս ընթացքում մենք ստիպված ենք եղել առերեսվել նաև բազմաթիվ մարտահրավերների, կովիդի համավարակ, պատերազմ, պատերազմներ, ամենատարբեր խնդիրներ, քաղաքական, միջազգային եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ շատ կարևոր է, որ այս ողջ ընթացքում մենք չկորցրեցինք ուղենիշը, և շատ կարևոր է արձանագրել, որ այս փոփոխություն, այս բարեփոխումը, այս նոր ինստիտուտի, նոր կառույցի հիմնադրումը առաջին հերթին տեղի է ունենում այն մարդկանց շնորհիվ, ովքեր հավատացել են, որ դա հնարավոր է իրականացնել։ Որովհետև 2018 թվականին, երբ որ խնդիր էր առաջադրվում, որ պետք է ունենանք նոր ծառայություն, որտեղ ամեն ինչ, բացարձակապես ամեն ինչ պետք է լինի նոր, առաջին հարցը հետևյալն էր, թե բա ինչպես ենք դա իրականացնելու ֆինանսապես, բովանդակային առումով, կազմակերպչական առումով
Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր հավատացել են եւ ովքեր ամենօրյա աշխատանք են իրականացնել այս պրոցեսի վրա։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ներքին գործերի նախարարին, ով այդ պաշտոնում նշանակվել է ոստիկանության պետ լինելուց հետո։ Ես ուզում եմ ներքին գործերի նախարարի տեղակալին շնորհակալություն հայտնել։ Ես ուզում եմ ոստիկանության պետին շնորհակալություն հայտնել, որովհետև առաջին օրից ես արդեն առավել ինչքան գործնականանում էր գործընթացը, ես լսել եմ հիմնականում հետևյալը, որ ոստիկանությունը դիմադրելու է չի թողնելու, որ ոստիկանության պետը հետագայում ներքին գործերի նախարարը դիմադրելու է, ձախողելու են, եւ շատ ուրախ եմ արձանագրել, որ այդ աղմուկի մեջ առանց ավելորդ տեսարանների եւ պատկերների ներքին գործերի նախարարը, ներքին գործերի նախարարի տեղակալը, ով այդ թեմայով այս հարցով զբաղվում էր դեռևս արտահայտության նախարարի տեղակալ եւ նույնիսկ արտահայտության նախարարությունում վարչության պետ եղած ժամանակ, ահա անխոնջ աշխատանք են տարել եւ այսօր այս ամենը իրականություն է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր միջազգային գործընկերներին, Եվրոպական միությանը եւ Ամերիկայի միացյալ նահանգներին, ովքեր նույնպես հավատացին եւ աջակցեցին այս գործընթացի։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր արտահայտության նախարարներին։ Երեք նախարար է փոխվել Պարեկային ոստիկանության գործունեության ընթացքում եւ երեք նախարարները Ռուստամ Բադասյանը, Կարեն Անդրեասյանը, Գրիգոր Մինասյանը շատ մեծ աշխատանք են տարել այս բարեփոխումը իրականացնելու ճանապարհին եւ X պահից նաեւ ստեղծվել է ներքին գործերի նախարարությունը, նախարարության ստեղծումից առաջ ամբողջ բովանդակային հարցերով իհարկե ոստիկանության հետ համատեղ զբաղվում էր արտարդատության նախարարությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել փողվարչապետ Մեր Գրիգորյանին, ով համակարգել է աշխատանքները Պարեկային ոստիկանության այս ողջ ընթացքում, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր խորհրդարանական գործընկերներին, ովքեր անհրաժեշտ օրենսդրական բարեփոխումներն են իրականացրել ընդունելով համապատասխան օրենսդրություն, եւ կարծում եմ իսկապես այս մեր բոլորի թիմային աշխատանքը ահա այսպիսի շատ կարևոր եւ հրաշալի արդյունք է տալիս։ Եվ պետք է արձանագրել նաև, որ հենց ինքը Պարեկային ոստիկանությունը շատ դժվարությունների միջով է անցել։ Ես հիշում եմ 2021 թվականի օգոստոս-սեպտեմբերին, երբ որ Երևանում Պարեկային ոստիկանության գործունեության առաջին օրերն էին, ըստ էության խառնաշփոթ իրավիճակ էր, բոլորը հազանգում էին, որ Պարեկները չեն կարողանում երթևեկությունը կարգավորել, ամենտեղ բոլոր տեղերում խցանումներ են եւ այլն։ Եվ այդպես շառնակ, բայց դա տևեց ընդամենը մի քանի օր։ Ընդամենը մի քանի օր հետո ամեն ինչ ընկավ իր տեղը եւ մարդիկ սկսեցին տեսնել, նկատել ծառայության նոր որակ, քաղաքացու հետ հարաբերությունների նոր մակարդակ, եւ այսօր արդեն կարող ենք ասել, նույնիսկ Պարեկային ոստիկանությունը ամբողջությամբ դեռ հիմնադրված չլինելով, կարող ենք ասել, որ սա չափազանց կարեւոր եւ իրեն արդարացած բարեփոխում է։ Իհարկե դժվարություններ եղել են, դժվարություններ շարունակելու են լինել, բայց անխուսափելիորեն մենք պետք է շարունակենք բարեփոխումների մեր ճանապարհը եւ ոստիկանության բարեփոխումների առանցքային նպատակի մասին չմոռանանք։ Այդ առանցքային նպատակը Հայաստանի Հանրապետությունում քաղաքացուն պաշտպանվածության ավելի մեծ զգացում հաղորդելն է եւ քաղաքացու համար պաշտպանվածության ավելի մեծ եւ ապահով իրականություն ստեղծելն է, եւ ես ուզում եմ գոհունակությամբ նշել, որ միջազգային կառույցների գնահատականով Հայաստանը իրավակարգի քրեացին իրավիճակի առումով աշխարհում 9-րդ տեղն է զբաղեցնում, այսինքն լավագույնների մեջ 9-րդ տեղը, եւ դուք կարող եք պատկերացնել, թե սա ինչ կարևոր ցուցանիշ է։ Իհարկե, այստեղ միայն ոստիկանությունը եւ միայն Պարեկային ոստիկանությունը դեր չունեն, շատ կարևոր է նաև մեր ժողովրդի ընդհանուր վերաբերմունքը, մեր ժողովրդի
ընդհանուր ապրելակերպը, արժեքային համակարգը, որը նույնպես շատ էական ազդեցություն է ունենում. Բայց կարծում եմ, որ ոստիկանության բարեփոխումների եւ ընդհանրապես իրավապահ, դատա իրավական համակարգի այն բարեփոխումները, որ մենք իրականացնում ենք, դրանք շատ ուղիղ եւ էական ազդեցություն են թողնում այս գործընթացի վրա եւ շատ ուրախ եմ, որ մենք ահա աշխատելով բազմաթիվ փորձություններ հաղթահարելով եկանք հասանք այսօրը, երբ Հայաստանի Հանրապետությունում ամբողջապես բարեկային ոստիկանությունը այլևս իրականություն է եւ իրողություն է եւ առաջիկայում ընդամենը եւս մի կոմպոնենտ կավելանա, դեկտեմբերին կգործարկվի նաեւ Սևանա լճի վրա ջրային եւ առափնյա ծառայությունը, որը ելի արդեն հիմնադրված եւ գոյություն ունեցող Գեղարքունիքի մարզի ծառայության շրջանակներում է, եւ դրանով մենք կամփոփենք այս փուլը եւ հարց է ծագում, իսկ հաջորդ ինչ ենք անելու։ Հաջորդը շարունակելու ենք լավարկել բարեկային ծառայության աշխատանքը եւ մեր առաջկա խնդիրը, մեր ռազմավարական նպատակը բարեկային ծառայությունում կանանց ներգրավվածությունը առնվազն 30% դարձնելն է, եւ ես ուզում եմ հատուկ ընդգծել եւ շնորհավորել բոլոր այն կանանց, ովքեր այսօր ծառայություն են անցնում բարեկային ոստիկանությունում։ Իհարկե այսօր եւս 3 մարզում դեռ ելույթ ունենալու առիթ կունենա, մնացած թեմաներին նույնպես կանդրադառնամ, բայց ուզում եմ բոլորիդ ողջունել ու շնորհակալություն հայտնել, որ դուք էլ եք հավատացել, շատ կարեւոր է, որ եթե դուք չհավատայիք, որ այն ինչ որ ասում է կառավարությունը, դա իսկապես իրողություն է դառնալու եւ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության իրավակարգը ձեր աջակցության կարիքը ունի, ահա այսօրը այսպիսին չեր լինի։ Հարգելի գործընկերներ, շնորհավորում եմ բոլորիս բարեկային ոստիկանության հիմնադրման այս եզրափակիչ փուլի առիթով եւ մեր բոլոր նորընծա ծառայողներին բարեկային ոստիկանության եւ ընդհանրապես ոստիկանության բոլոր ծառայողներին մաղթում եմ հաջողություն, բարի ծառայություն, իշա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ Հայաստանի Հանրապետության փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալություն։ Ձենք են եկել, հա լիցքավոր է։ Ճիշտ է։ Մնում է Շիրակը եւ Շիրակը վերջինը դերընդերինք համակերպված են մտնում մեր երկրով անում են, դա միշտ է։ Բայց գլուխ է, չէ՞ ասում։ Այն գլուխ, քանի թե տարվա վեր կբերեն ու դեր լավ է ասում։ Ճիշտ։ Այսինքն էլ հիմա ոչ ոք չի փակած։ Ոչ, փակած չէ։ Ուշտով ռոզնենա կայանացնում են, բաբանա ապակի ճարթովնա, խմատություն ստուգելնա, այն ինչ որ իրաց պետքա ծառայի։ Մեկ էլ էս Բաշկոդա ջիպը մեզ համար նոր ավտո է, չէ՞, չեմ ասել։ Որտե՞ղ է աշխատում նախինը։ Ռիսկուի եք եմ մոտ ոստիկան։ Շատ լավ։ Որտե՞ղ է աշխատում նախինը։ Նախինը աշխատել է մատն գրական ինտերեսին մասնակցության ուժերին, ներկայում սոցիալական իրավունքներին։ Շնորհակալ։ Անվարշապետ, անվարվեց մանտակի, եկոտ ուաշտեր, առաջի դարձակի պարել, ուսկանցանավարպեսնան գրիքորը։ Նախկինում ապարանում պարջում, որկի համայնկային Անվարշապետ, արմորի մարզի պարեկային ծառայության, երոր պարտի եկրոքի մանտակի, պարեկ դեծենան գալու են։ Արմորի մարզի անվարշում ուղեքցող դասակը։ Ասում եք ըստ տեղամասերին։ Լսեք։